Ողջույն, ես Մարիամն եմ, այժմ ապրում եմ Չինաստանում, բայց այսօր ոչ թե խոսելու եմ Չինաստանից, այլ իմ քթի վիրահատությունից։ Խոսելու եմ այն ռիսկերից, որոնք որ պետք է փորձել խուսափել, եթե նմանատիպ քայլի եք գնում, խոսելու եմ այն մասին, թե երբ եմ կայացրել այդ որոշումը եւ քանի տարի է պահանջվել, որպեսզի այն դառնա իրականություն, ինչպես եմ ընտրել վիրաբույժին, ինչ նախնական բժշկական հետազոտություններ եմ անցել, որպեսզի բժիշկը հանգիստ սրտով կարողանա ինձ վիրահատել եւ ինչպես է անցել վիրահատությունը, հետվիրահատական շրջանը եւ գրեթե վիրահատությունից գրեթե 1 տարի անց ինչպես եմ զգում ինձ։ Եթե պատրաստվում եք գնալ նմանատիպ վիրահատության ու չգիտեք ինչ ակնկալել, ինչ ռիսկեր կան, ինչ հաշվի առնել, կամ ուղղակի հետաքրքրված եք էսթետիկ վիրահատություններով ու ընթացքով, արդյունքով, ապա խնդրեմ կարող եք դիտել։ Բայց մինչև բուն մասին անցնելը, եկեք հիշենք, որ այս վիդեոն նկարում եմ ոչ թե ինչ-որ մեկին համոզելու համար, որ գնան վիրահատվեն, այլ ուղղակի կիսվում եմ իմ անձնական փորձով եւ գուցե ինչ-որ մեկին սա օգտակար լինի։ Բարի դիտում։ Համար 1. Էսթետիկ ռիսկեր։ Սա կարծես թե ամենահաճախ հանդիպող խնդիրներից է, երբ բուժառուն կամ վիրահատվողը վերցնում է ինչ-որ դերասանի կամ դերասանուհու նկար, տանում է բժշկի մոտ ու ասում է՝ ես ուզում եմ տվյալ քթից ունենալ։ Բայց հաշվի չի առնում այն հանգամանքը, որ հնարավոր է տվյալ քիթը իր դեմքին, դիմագծերին չսազա կամ սիրուն գեղեցիկ չնայվի։ Ու քանի որ շատ հաճախ բուժառուները այդ պահին խորհրդատվության ընթացքում էմոցիոնալ վիճակում են գտնվում, չեն կարողանում սառը դատել, չեն ընդունում բժշկի մասնագիտական խորհուրդը եւ պնդում են, որ իրենք ուզում են ունենալ տվյալ դերասանի կամ դերասանուհու քթից։ Արդյունքում ստացվում է այնպես, որ վերականգնողական շրջանից հետո, երբ որ քիթը նստում է, ուռածությունն անցնում է, ունենում են դերասանի կամ դերասանուհու քթից, բայց այդ քիթը իրենց չի սազում եւ իրենք իրենց հայելու մեջ չեն ճանաչում։ Հաջորդ կարևոր խնդիրը դա շնչառական խնդիրն է։ Շատ հաճախ մարդիկ մտածում են, որ ռինոպլաստիկան ընդհանրապես արտաքին տեսքի փոփոխությունն է, այո, բայց պետք է չմոռանալ նաև այն հանգամանքի մասին, այն փաստի մասին, որ քիթը շնչառական օրգան է եւ պետք է այդ ֆունկցիան պարտադիր պահպանել։ Սխալ միջամտությունը հանգեցնելու է նրա, որ դուք չեք կարողանալու շնչել, քիթը փակ է լինելու, գիշերները լավ չեք կարողանալու քնել։ Դրա համար պետք է ընտրել այնպիսի լավ վիրաբույժ, որը որ կկարողանա կատարել թե արտաքին տեսքի փոփոխությունը, թե պահպանել կամ ուղղել շնչառական խնդիրը։ Հաջորդ խնդիրը դա կրկնակի վիրահատության գնալն է։ Տեսնում ենք Հայաստանում շատ դեպքեր, երբ որ մարդիկ վիրահատվել են, բայց արտաքին տեսքը իրենց դուրը չի գալիս, շնչառական խնդիրներ կան ու ստիպված են լինում երկրորդ անգամ գնալ նմանատիպ վիրահատության, գուցե նաև երրորդ անգամ։ Բայց երկրորդ կամ երրորդ վիրահատությունը շատ ավելի թանկ արժե ու ավելի դժվար է երկրորդ-երրորդ անգամ վիրահատություն անել այս աճառները պահպանել կամ կառուցել, վերակառուցել, քան առաջին անգամ։ Եթե առաջին անգամ լավ մասնագետ ընտրեք, ամեն ինչ նախորոք հաշվարկեք, ստուգեք, շատ ավելի հանգիստ ու թեթև կանցնի, քան երբ որ երկրորդ անգամ նման վիրահատության գնաք։ Հաջորդ կարևոր խնդիրը դա հոգեբանական ազդեցությունն է։ Պիտի իմանաք, որ ամեն ինչ չէ, որ ձեր սրտով է գնալու, հնարավոր է 10-20% ինչ-որ շեղում, եւ եթե պատրաստ չլինեք նման տիպ արդյունքի, ուրեմն խորհուրդ կտամ դեռ վիրահատության չգնալ։ Ես որոշել եմ ռինոպլաստիկա անել դեռևս 19-20 տարեկանում, այսինքն այդ միտքը ունեցել եմ այդ տարիքում, երբ որ շրջապատում գրեթե բոլորը արդեն վիրահատում են իրենց քիթը։ Բայց այդ շրջանում ես այլ առաջնահերթություններ ունեի, այն է շարունակել լավ սովորել համալսարանը, որ կարողանամ ամբողջական կրթատոշակ ստանալ, ու բացի դա, ես չէի կարող ինձ թույլ տալ ծնողներիցս 500,000 դրամից ավել գումար խնդրել, որպեսզի քիթս վիրահատեմ։ Ու դրա համար որոշեցի այն հետաձգել մինչև 25+ տարիք, որից հետո հույս ունեի կլինեի ֆինանսապես անկախ ու երբ որ այդ ընթացքում արդեն հոգեպես պատրաստ կլինեի, կորոշեի վիրահատվել, իսկ մինչ դա անիմաստ է դրա մասին շարունակել մտածել։ Բայց այնպես ստացվեց, որ համալսարան ավարտելուց անմիջապես հետո, այսինքն 21 տարեկանում, առիթ ունեցա գնալու Իտալիա 1 տարով կամավորական ծրագրի մասնակցելու ու բնականաբար այդ շրջանում քթի վիրահատության մասին մտածելը ուղղակի իմաստ չուներ, այսինքն այլ առաջնահերթություններ ունեի նորից։ Հետո 1 տարի անց վերադարձա Հայաստան ու մոտ 2-3 ամսից տեղափոխվեցի Չինաստան, դա արդեն 2019 թվականի վերջերն էր։ 2019 թվականի դեկտեմբերին տեղափոխվեցի Չինաստան եւ իմ տեղափոխվելուց 1.5 ամիս հետո սկսվեց համաճարակը։ Համաճարակը Չինաստանում տևեց 3 ամիս, որի ընթացքում կանոնները
շատ խիստ էին ու ես այդ ընթացքում որոշել եմ մնալ Չինաստանում, ոչ թե վերադառնալ Հայաստան։ Ու այնպես ստացվեց, որ քանի որ կանոնները շատ խիստ էին, այն մարդիկ, ովքեր որ Չինաստանից դուրս էին գալիս, չէին կարողանում հետ վերադառնալ Չինաստան, կամ անում էին մի ամիս կարանտին պահելով, կամ ինքնաթիռի շատ բարձր գներ վճարելով, ու ինձ համար դա անիմաստ էր, ու բացի դրանից ես արդեն իսկ աշխատում էի, աշխատանք ունեի ու չնայած իրավիճակը շատ լարված էր, խիստ էր, բայց ամեն դեպքում արդեն իմ ռուտինը ունեի։ Բնականաբար այդ շրջանում եւս առաջնահերթություններ նայել էին եւ Հայաստան վերադառնալ քիչ վիրահատել դրա մասին խոսք գնալ չէր կարող անգամ Չինաստանում վիրահատվելու մասին, որովհետեւ ասիական քթերը լրիվ ուրիշ կառուցվածք ունեն հայկական քթերից ու ես պիտի վստահեի միայն հայ բժշկի, ով որ սովորել է աշխատել հայկական քթերի հետ։ Համաճարակի ավարտից հետո 23 թվականի հունվարից հետո դիմեցի համալսարան Լիվերպուլի համալսարաններից մեկը, այնտեղ մագիստրատուրա շարունակելու համար օնլայն ծրագրով եւ ընդունվեցի, բնականաբար էլի առաջնահերթություններս լրիվ այլ էին ու չէի կարող քթի վիրահատության մասին մտածել։ Վերջապես Հայաստան վերադառնալու ժամանակն է գալիս, 2023 թվականի օգոստոսին տեղափոխվում եմ Հայաստան, բայց ոչ թե քթի վիրահատության համար, այլ ամուսնանալու նպատակով 2021 թվականին օնլայն շախմատ խաղալիս ծանոթացել էի ամուսնուս հետ, ով որ Իտալիայում էր այդ ժամանակ եւ մենք որոշեցինք 2 տարի long distance relationship-ից հետո ամուսնանալ Հայաստանում ու ես պիտի տեղափոխվեի Իտալիա։ Այդ ընթացքում ես դեռ ուսանող էի ու բնականաբար որպեսզի կարողանամ առաջադրանքները ճիշտ ժամանակին հանձնել, ես պիտի միշտ ֆիզիկապես առողջ լինեի, որ կարողանայի դեդլայններին հասցնել եւ արդյունքում էլի առաջնահերթություններն այլ էին։ Համալսարանի վերջնական թեզի outline ունենալուց հետո հասկացա, որ արդեն ժամանակն է կարող եմ հանգիստ խղճով բժիշկ գտնել, ստուգումներ անցնել եւ ինձ 1 ամիս տրամադրել, որպեսզի կարողանամ վիրահատություն անել ու վերահանգիստ վերականգնվել։ Մինչև Հայաստանի բժիշկների կատարած աշխատանքները նայել եմ իտալացի բժիշկների աշխատանքները, բայց միանշանակ Հայաստանի բժիշկները շատ ավելի որակով են աշխատում, շատ ավելի լավ արդյունքներ ունեն, քան իտալացիները, բացի դրանից Իտալիայում գները մոտ 4-5 անգամ ավելի բարձր են ու չի կարող ուղղակի այդքան գումար վճարել վստահ չլինելով նույնիսկ վերջնական արդյունքի վրա։ Այդ իսկ պատճառով սկսեցի արդեն լրջորեն փնտրել վիրաբույժի, ում կվստահեի, ում անած աշխատանքները կհավանեի ու կկարողանայի իրեն վստահել իմ գեղեցիկ սիրուն հայկական գիտ։ Եկավ այն շրջանը, որի ընթացքում ես պիտի վերջնականապես ընտրեի բժշկի ու ինձ տրամադրեցի մոտ 2-3 շաբաթ ժամանակ, որ կարողանամ ուսումնասիրել Facebook-ում ու Instagram-ում պրոֆիլ ունեցող վիրաբույժներին, ովքեր որ գիտ են վիրահատում ու այնպես ստացվեց, որ հավանեցի 2 բժշկի ձեռագիր, բայց կարծես թե մեկի ձեռագիրն ավելի հոգեհարազատ էր, քան մյուս բժշկինը, որովհետև առաջին բժիշկը ավելի նուրբ քթերի կողմնակից էր, քան մյուսի կատարած քթերը ավելի սուր տարբերակներն էին, որը որ այդքան էլ չէի նախընտրում, ավելի բնական ու շատ հանգիստ, չչչացող, չերևացող քիթ էի ուզում ստանալ։ Եվ այդպես, գնացի այն բժշկի մոտ, ով որ ուներ 15-ից 20 տարվա փորձ, ոլորտում էր դեռ վաղուց, միշտ լավ կարծիքներ եմ լսել իր մասին։ Գրեցի, պայմանավորվեցի ու երբ որ վերադարձա Հայաստան դեկտեմբերին, ընկերներից մեկի հարսանիքին գնացի իր մոտ խորհրդակցության։ Ես գնացի բժշկի մոտ, հանդիպեցինք, մոտ 20-25 րոպե խորհրդատվություն ունեցա, որի ընթացքում իրեն ներկայացրի անպատկերացումները, որ ունեմ, խնդրեցի իր մասնագիտական կարծիքը ասել իմ պատկերացումների մասին, արդյոք դա իրատեսական է թե ոչ, ու ինքը նայեց քթիս ներսի մեջ ու տեսավ, թե ինչքան ծուռ էր միջնապատը, ինչ կարող էր անել, եւ հետո ինձ ասաց, որ նման տիպ բուժառուների եղել են ժամանակին եւ ցույց տվեց ինձ նկարներ, թե ինչպես է եղել նախկինում այլ բուժառուների մոտ, վիրահատությունից հետո ինչ տեսք է ունեցել, վիրահատությունից անմիջապես հետո մի քանի ամիս անց ու մի տարի անց, որպեսզի ես կարողանամ լիարժեք պատկերացում կազմել։ Բացի դրանից բացատրեց, թե ինչ տարբերակով են քթերը վիրահատում, ինչպես է որոշում քթի երկարությունը, կարճությունը, բարձրությունը,
որ կարողանանք ավելի համահունչ տեսք ստանալ։ Քանի որ ամեն ինչ խելքի մոտ էր, բացատրությունը շատ պարզ ու հասկանալի էր, բժշկին տեղեկացրի, որ պիտի վերադառնամ Իտալիա, հենց որոշում կայացնեմ, արդեն իսկ վերադառնամ Հայաստան ու վիրահատությունը կանենք։ Ինչ է պետք անել վիրահատվելուց առաջ։ Պետք է անցնել բժշկական ստուգում, որը իրանից ներկայացնում է արյան ստուգում, հորմոնների, հիմնականում վահանաձև գեղձի հորմոնների ստուգում։ Երբ որ գնացի Իտալիայում անալիզներ հանձնելու, պարզեց, որ իմ THS հորմոնը թեթևակի բարձր է նորմայից, ու բժիշկն ինձ ասաց, որ այդ տարբերակով չի կարող վիրահատել, պարտադիր պիտի լինի նորմայի սահմաններում, որովհետև այդ դեպքում վերականգնողական շրջանը շատ ավելի հեշտ ու արագ կլիներ։ Բացի դրանից իմ վիտամին D-ի մակարդակը շատ ցածր էր ու հավանաբար դա էր ազդել THS հորմոնի բարձր լինելուն։ Գնացի բժշկի մոտ, էնդոկրինոլոգի մոտ, խոսեցին, իրավիճակը ներկայացրեցի ու ասաց, որ պետք է խմել վիտամին D բարձր դոզայով եւ ինչ-որ վիտամիններ, որոնք որ հետո պիտի կարգավորեին THS հորմոնի մակարդակը։ Արդյունքում խմեցի անհրաժեշտ վիտամինները մոտ 2 ամիս ու նույնիսկ գնացի արյան անալիզ հանձնելու Իտալիայում։ Բարեբախտաբար ամեն ինչ կարգավորվել էր, ամեն ինչ լավ էր, բժիշկը հաստատեց, որ կարողանա տվյալներով ինձ վիրահատել եւ միայն դրանից հետո ես տոմսերն առա ու դրա Հայաստան։ Բացի Իտալիայում հանձնած անալիզները, ես անալիզներ եմ հանձնել նաեւ Հայաստանում։ Մարտի 5-ին թռել եմ Հայաստան, մարտի 6-ին գնացել եմ հիվանդանոց, ստուգել են սրտի աշխատանքը, արյան անալիզ եմ վերցրել, այսքանը երևի։ Ու դրանից հետո միայն հաջորդ օրը ինձ վիրահատել են, բայց մարտի 6-ին ես նաև խոսել եմ անեստեզիոլոգի հետ, ով որ ինձ մի շարք հարց է տվել բարձելու արդյոք ինչ-որ ալերգիաներ ունեմ, իմանալու իմ քաշը, իմանալու արդյոք նախկինում վիրահատություններ ունեցել եմ թե չէ, արդյոք հղիություն ունեմ, չունեմ, պլանավորում եմ, չեմ պլանավորում, ու դրանից հետո միայն համաձայնել է նրան, որ ես մարտի 7-ին գնամ վիրահատության։